կյանքի պատմությունը, կարծես երեք էր, որ եկանք Ամերիկա, մի ակնթարթում թռավ անցավ կյանքս, եթե ում թողնելով հիշողություններ, 30 տարի հայրենիքի ձեռում և նույնքան մոտ ապրեցի ես իմ կյանքը. Թե հնար լիներ աշխարհ գալ նորից, կուզեի ծնվել նույն հորումորից, կուզեի պարկել նույն օրորոցին, և նույն օրորոցի լծակից կախված կապույտ աչքլունքի ողկույզը շողար. Թե հնար լիներ աշխարհ գալ նորից, կուզեի ծնվել տնստել նույն տատիկների ծնկների վրա, նույն պապիկների բերել քաշել, և նույն կտավե վարդիկը մաշել չորեքթատ տարով հատակի ճանքու ճղթի վրա։ Թե հնար լիներ աշխարհ գալ նորից, կուզեի նստել նույն նստարանին, նույն ուսուցիչը ականջս քաշել, և փորագրել այգու բեմ նույն իմ հիշողության մաքուր մարմարի։ Թե նորից կրկին աշխարհ գալ լիներ, կուզեի, որ սիրտս նույն կնոջն ընտրեր, նույն զավակներին լույս աշխարհ բերեր, նույն թորնիկներով հոգիս հրճվեր, թե հնար լիներ աշխարհ գալ նորից, կուզեի անցնել նույն կանաչկարմիր, սպիտակ ու սև ճանապարհներով, կուզեի ապրել և օրհնաբանել իմ այրան գույնը երկիս տողերով, կուզեի նորից լինել ձեզ հետ սեղանակից, թե հնար լիներ աշխարհ գալ նորից։ Ուրեմն, ստեղ գտնվածներից բոլորի ցավը տանեմ, իմ համար ինձի լավ ախպեր, իմ հարգան ժան մեծ ախպեր, իմ Գրիգորը, բոլորիս անխտիր, ես մարդը պետք է, ես մարդու ցավը տանեմ, ես մարդը պետք է առողջ լինի, ես մարդը պետք է, ես մարդը մեր ազգը առաջ տանող, ես մարդը մեր հայությունը պաշտպանող, ես մարդը համբաունիլը փոխանցելու բոլորին ասելու, ես Գրիգորին ծանոթանալու, երկար տարիների կյանք, ձեզ առողջություն, ախպեր ջան, իմ գլխից անբացատրելի փոխ։ Մի հին պատմություն կա, երևի լսած կլինեք, Աստված բոլոր շնչավոր արարածներին կյանքի տարիներ է բաժանում, կանչում է մարդուն ու տալիս 30 տարի, մարդը տխուր նստում ու մտացում է, որ 30 տարին շատ քիչ է, 1, 2 և վերջ, հետո Աստված կանչում է Էշին ու ասում, Էշ, քեզ տալիս եմ 40 տարի, որ ծառայ ես մարդուն, Էշը թե Աստված ջան, մեղք եմ 40 տարի Էշություն անեմ, 20 էլ շատ է, լսելով դա, մարդը մի անգամից մեջ է ընկնում խնդրում, որ Աստված են մնացած 20 իրեն տա, Աստված համաձայնում է, հաջորդը շունն էր, կանչում է Շանն ու ասում, քեզ տալիս եմ 30 տարի, կծառայ ես մարդուն, 30 տարի, այդքան հաճալ կլինի, ախր մեղք եմ, ինձ 10 էլ է բավարարում, ու մարդը նորից Աստծուն խնդրում է, որ Շան բաժին 20 էլ իրեն տա, Աստված համաձայնում է, ասում է, թող այդպես լինի, հետո կանչում է կապիկին ու ասում, 30 տարվա կյանք եմ քեզ տալիս, կծառայես, կզվարճացնես մարդուն, կապիկը խնդրում է Աստծուն, թե Աստված ջան, 30 տարի ոնց կապիկություն անեմ, ծամածրվեմ, ու խնդրում է, որ 10-ով բավարարվի, և մարդը մնացած 20 էլ է ուզում, Աստված դրան էլ է համաձայնում։ Հիմա ասածս ինչ է սիրելիներս, մինչև 30 տարեկան մարդավարի կյանք ենք անում, 30-ից 50-ը Էշություն, ամբողջովին աշխատում ենք, օգնում, 50-ից հետո շանպես աճում ենք երեխաների, հարսների, փեսաների վրա, իսկ 70-ից կապիկների պես թորնիկներին ենք ուրախացնում։ Մոտարապես սա է իմ կյանքի պատմությունը, ձեր կյանքի պատմությունը, յուրաքանչյուրիդ կյանքի պատմությունը։
սկսել եմ կամաց-կամաց դառնալ լեհում, դառնալ խոհեմ, մի կաթիլ ջուր պահանջողին շատրվաններ չխոստանալ, սկսել եմ կամաց-կամաց բոլորի դեմ հոգիս բանալ, և վերջապես սկսել եմ ես հասկանալ, որ միտք չունի էլ աշխարից բան թաքցնել, 60-ը սորն է, ձեզ հետ արժի 1000 էլ ապրել։ Երբ որ ես գնացի Սիբիր ախպորս մոտ ստեղից, քերուստաներ եկան, այդ քաղաքում իրանք են ապրում, Սիբիր, հացի խանութները երկաթներով փակ էին, պուճուր բուտքաներ էին, մինակ դերտնական ու գալիս են, հաց ուզեցի, այդ չկար այդ ժամանակ տոպրակ տան բան, պիտի հետ կար ունենաս գրպանը, դոր դրես էլ, տոպրակ, ինչ-որ շատ էին կանում, չէ, այդ որ տվեց հացերը, բուլկի իպես բաներ, ընկալ մի հատը, առասի, ես փոխեք, չփոխեց, քերուստան, ասեցրան ինչ աղեր է, հիշեցի, որ մենք էլ էինք տենց անում, այդի փոխվել այն մեջ, որտև ինքը ճիշտ չհասկացա, ինքը կարծեց ես ինձ ցույց եմ տալի, որ ամերիկայից եմ, այն ինչ հակառակ, անդադար անդադար ուզում էի, որ չերևամ, չտարբերվեմ, էլի, հա, որոշ բաներ փոխվել, բայց էլ ինձ չես կարա փոխես քեզ, չի փոխվի, երկաթ բետոնյա բանա, կոնստրուկցիա է մարդը, ոնց պիտի փոխվի, դի փակել, պիտի լես, որ գաս փոխվի, չես կարա փոխվես, եթե փոխվել ենք էլ ավելի թեժացել է այդ կարոտը, ետ գնալու ցանկությունը, ավելի բորբոքված, անընդհատ ես դրա մասին մտածում, անընդհատ։ Վերջը չասեցիր, որտեղ ենք անելու արսանիկը, հա՞։ Հայաստանում։ Հաստատ եմ որոշել, Հայաստանում։ Ինչպես է Հայաստանում գարբիս։ Հենց հետվես Հայաստանում։ Շողի ճամպրուկները կապին, ովկյանոսի ապին, ինչ են կարում ենք այստեղ բոլորս, մեր առածը վաղուց արդեն կատակ չես համարի, սա ավելի, ավելի կրկեսի է նման, լսեք, Հայաստանից օրը 100 կարիքավոր երեխայի են ցույց տալիս, տասնյակ հիվանդ անպաշտպան երեխաների, իսկ մենք այստեղ, մտածում ենք, թե ոնց անենք, որ ամենաճոխը Երևանք։ Այ այդ պայուսակիտ գնով մի ամբողջ տարի մի ընտանիք կապրի Հայաստանում։ Ու եթե տարվա մեջ էլ մի կռուիզ պակաս գնանք, մի բնակարան կնվիրենք կարիքավոր ընտանիքի Գյումրիում։ Գիտեք, թե Արցախի հերոսներից քանիսն են անաշխատանք, լքված, անտեսված, սրանա երեսին նայում։ չգիտեք, իսկ ես գիտեմ, վերջ, իմ աղջկան Հայաստանից եմ հարս տալու, ուզում եք եկեք Հայաստան, մենք գնում ենք,
Սա է իմ կյանքի պատմությունը։